Բարև ձեզ, հարգելի աշակերտներ։ Այսօրվա մեր դասի թեման է աշխարհի բնական ռեսուրսների տեղաբաշխումը։ Տնտեսությունը գոյություն ունի այն բանի շնորհիվ, որ մարդիկ բնական միջավայրի հետ անընդհատ փոխհարաբերությունների մեջ են գտնվում և օգտագործելով բնության տարրերն ու երևույթները արտադրում են բարիքներ։ Բնության այն տարրերն ու երևույթները, որ մարդիկ կարող են օգտագործել տնտեսության մեջ, կոչվում են բնական ռեսուրսներ։ Երկրագնդի վրա մակերևույթի ջերմությունը և խոնավությունը հասարակածից դեպի բևեռները, իսկ լեռներում ստորոտից դեպի գագաթը օրինաչափորեն փոփոխվում են։ Այդ փոփոխությունների շնորհիվ փոխվում են նաև հողերի տիպերը։ Անտառները հիմնականում աճում են հասարակածային և բարեխառն լայնություններում։ Երկրաբանական գործոններով պայմանավորված նավթի և գազի ռեսուրսների մեծ մասը կուտակվել է պլատֆորմի եզրային մասերում, իսկ մետաղների հանքավայրերի պաշարները գտնվում են հին և նոր գեոսինկլինալային շրջաններում։ Ինչպես ասացինք, բնական ռեսուրսները երկրագնդի վրա տեղաբաշխված են անհամաչափ։ Այդ պատճառով է խիստ տարբեր են բնական ռեսուրսներով աշխարհի երկրների ապահովվածությունը։ Օրինակ, աշխարհում կա ընդամենը մի քանի երկիր, որոնք ունեն ներկայումս հայտնի բնական ռեսուրսների գրեթե բոլոր տեսակները։ Այդ երկրներից Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Չինաստանը, Հնդկաստանը, Ավստրալիան, Բրազիլիան։ Մի շարք երկրների ապահովվածությունը շատ բարձր է ռեսուրսների մեկ կամ մի քանի տեսակներով։ Օրինակ, Քուվեյթը կամ Սաուդյան Արաբիան աչքի են ընկնում նավթով, Չիլին պղնձով, Արգենտինա սևահողերով։ Այժմ ներկայացնենք բնական ռեսուրսների առանձին տեսակների տեղաբաշխումը աշխարհում և դրանցով մարդկության ապահովվածության մակարդակը։ Խոսենք հողային ռեսուրսներից։ Հողային ռեսուրսները չափվում են ըստ իրենց զբաղեցրած մակերեսով։ Դա մոտավորապես այնքան է, ինչքան մեր մոլորակի ցամաքային մակերեսը, չհաշված սառցապատ Անտարկտիդան, Գրենլանդիան, բարձր լեռների մերձգագաթային տարածությունները։ Դա աշխարհի հողային ֆոնդն է, որը կազմում է 13.1 միլիարդ հեկտար։ Հողային ֆոնդի գլխավոր օգտագործողը գյուղատնտեսն է։ Գյուղատնտեսական նշանակության հողեր կամ գյուղատնտեսական հողահանդակներ անունով են դրանք հայտնի։ Գյուղատնտեսական նշանակության հողերն են վարելա հողերը, բազմամյա տնկարկներ, այգիները, դրանց զբաղեցրած տարածքները, դրանք միասին մշակովի հողեր են, արոտներ և խոտարկներ։ Գյուղատնտեսական նշանակության հողերի թե ընդհանուր մակերեսը, թե կառուցվածքը անփոփոխ չեն։ Մարդը մի կողմից ընդարձակում է դրանք, յուրացնելով ոչ գյուղատնտեսական հանդակները, հատելով անտառները, չորացնելով ճահիճները, ոռոգելով անապատները։ Միայն 20-րդ դարի երկրորդ կեսին երկրագնդի վարելահողերի ընդհանուր տարածքը գրեթե կրկնապատկվել է։ Մի կողմից մարդու ոչ խելամիտ գործունեության հետևանքով տեղի ունեն գյուղատնտեսական հողերի քայքայում և աղքատացում, ուժեղանում է հողածածկույթի քայքայումը, հողերի էրոզիան։ Ջրովի ընդարձակ տարածությունները աղակալվում են, միլիոնավոր հեկտար պիտանի հողեր դրվում են շինարարության տակ։ Այդ ամենի հետևանքով գյուղատնտեսական նշանակության հողերի մակերեսը կազմում է աշխարհի հողային ֆոնդի ընդամենը 30%-ը։ Հողային ռեսուրսներով մարդկության ապահովվածությունը չափվում է մեկ բնակչին հասնող հեկտարների թվով։ Եթե անցյալ դարի երկրորդ կեսին այդ ցուցանիշը կես հեկտար էր, ապա 21-րդ դարի սկզբին կրկնակի պակաս է։ Կան երկրներ, Ճապոնիա, Եգիպտոս, որտեղ վարելահողերով ապահովվածությունը համաշխարհային միջին ցուցանիշից մի քանի անգամ ցածր է։ Այն ցածր է նաև Հայաստանի Հանրապետությունում, ընդամենը 0.14 հեկտար։ Կան այնպիսի երկրներ, որտեղ այդ ցուցանիշը ավելի է, տասնյակ անգամ, օրինակ Ավստրալիայում։ Այժմ խոսենք հանքային ռեսուրսներից։ Հանքային ռեսուրսները այլ կերպ կոչվում են օգտակար հանածոներ։ Դրանք ուտակվում են քարոլորտում։ Մարդը դրանք արտահանում, օգտագործում է արդյունաբերության և շինարարության մեջ։ Հանքային ռեսուրսներն ըստ կիրառական նշանակության բաժանվում են 3 խմբի. վարելիքային էներգետիկ, մետաղային և ոչ մետաղային։ Ամենաշատ արդյունահանվում և վերամշակվում են մետաղներ պարունակող ապարներ, այսինքն մետաղային օգտակար հանածոները։ Մետաղաձուլական գործարաններում դրանցից ստանում են սև մետաղ, թուջ, պողպատ, գունավոր մետաղ, պղինձ, ալյումին, կապար, մոլիբդեն,
ազնիվ մետաղոսկի, արծաթ, պլատին, հանքային ռեսուրսների կազմում առանձին խումբ են կազմում նաև քիմիական խումբ հանդիսացող օգտակար հանածոները։ Քիմիական արդյունաբերության մեջ օգտագործվում են ֆոսֆոր, կալիումական աղեր, կալիումական աղ պարունակող հանքատեսակներ, կերակրի աղ, ծծում։ Առանձին խումբ են կազմում նաև շինանյութերը, դրանցից է տուֆը, բազալտը, գրանիտը, կրաքարը, մարմարը, շինարարական ավազը եւ այլն։ Մարդկության ապահովվածությունը հանքային ռեսուրսների տարբեր տեսակներով տարբեր է։ Ողջ մարդկությունը ամբողջությամբ վերցրած լավ ապահովվածածխով շինանյութերով, քիմիական հումքով լավ ապահովված է, բայց ընդհանուր առմամբ հանքային ռեսուրսների արդյունահանման տեմպերը բազմիցս գերազանցում են աշխարհի բնակչության աճի տեմպերին։ Նավթի հետախուզված պաշարները գնահատվում են մոտ 150 միլիարդ տոննա, որի մոտ 65% բաժին է ընկնում Պարսից ծոցի ավազանին։ Բնական գազի պաշարների տեղաբաշխումը հիմնականում համապատասխանում է նավթի պաշարների տեղաբաշխմանը, որի հիման վրա էլ առանձնացվում են նավթագազաբեր շրջանները։ Մետաղային օգտակար հանածոների առաջացման երկրաբանական պայմանները այնքան բազմազան են, որ դրանք հանքավայրերի տարածման աշխարհագրությունը չափազանց ընդգրկուն է, սակայն երկրագնդի վրա երբեմն առանձնացվում են առանձին մետաղների կամ դրանց խմբերի կուտակման տարածքներ։ Գիտնականների կանխատեսմամբ, եթե նոր հանքավայրեր չհայտնաբերվեն եւ հայտնաբերված հանքավայրերն են շահագործվեն ներկայիս տեմպերով, ապա օրինակ նավթի պաշարները կբավարարեն եւս 40 տարի, գազի պաշարները 70 տարի, իսկ գունավոր մետաղներին 100 տարի։ Դրանք աշխարհի միջինացված թվերն են։ Մինչդեռ պետությունների ապահովության միջին թվերը մեծապես տարբերվում են իրարից։ Կա պետություններ, որոնք հարուստ են օրինակ նավթով եւ գազով, բայց բոլորովին զուրկ են մետաղային ռեսուրսներով։ Կան երկրներ, որոնք հարուստ են մետաղային եւ ոչ մետաղային հանքային ռեսուրսներով։ Կան նաեւ հին արդյունաբերական որոշ շրջաններ, որտեղ օգտակար հանածոների նախքին հարուստ պաշարներ վաղուց արդեն սպառվել են, օրինակ Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա եւ այլն։ Այժմ խոսենք ջրային ռեսուրսների մասին։ Երկրագունդը ընդհանուր առմամբ ջրային ռեսուրսներով ապահոված է։ Դրան հիշենք, որ համաշխարհային օվկիանոսը ծովերով հանդերձ զբաղեցնում է մեր երկրագնդի մակերեսի 71%-ը, 361 միլիոն քառակուսի կիլոմետր, բայց ռեսուրսների հիմնական մասը, մոտ 97%-ը ծովի դառնաղի ջուրն է, որը առանց աղազերտելու պիտանի չէ ոչ միայն խմելու, այլև կենցաղում եւ արդյունաբերության մեջ օգտագործելու համար։ Երկրագնդի ջրային ռեսուրսների միայն 2.5%-ն է քաղցրահամ ջուր, դրանցից էլ միայն 1%-ն է վերականգնվող, ամեն տարի համալրվող։ Մենք հնարավորություն ունենք օգտագործելու մթնոլորտային տեղումների ջրային ռեսուրսները, որոնք թափվելով երկրագնդի մակերևույթին առաջացնում են գետային հոսք։ Այդ հոսքը տարեկան կազմում է ոչ ավելի քան 45,000 քառակուսի կիլոմետր, այսինքն երկրագնդի վրա կուտակված քաղցրահամ ջրի ընդհանուր մակերեսի ընդամենը ամբողջ 16%-ը։ Ջրային ռեսուրսների կարևոր առանձնահատկությունն այն է, որ երկրագնդի վրա ջրի շրջապտույտի շնորհիվ ջրի քանակը մշտապես վերականգնվում է, այսինքն ջուրը քանակապես չի սպառվում, բայց մարդն իր գործունեության ընթացքում փոխում է ջրի որակը, աղտոտում է գետերի և լճերի ստորերկրաջուրը, դարձնելով օգտագործման համար ոչ պիտանի։ Այլ կերպ ասած, տեղի է ունենում ջրի ռեսուրսների որակական սպառում։ Քաղցրահամ ջրի որակական սպառումը տեղի է ունենում սրընթաց մեծացող արտադրության ծավալների և բնակության թվաքանակի ավելացման հետևանքով։ Մարդկության 1/3 օգտագործում է խմելու անորակ ջուր, 1/3 սպառում է անբավարար քանակությամբ, բայց որակյալ ջուր։ Միայն 1/3-ն է օգտագործում լավորակ և բավարար քանակությամբ ջուր։ Այժմ խոսենք կենսաբանական ռեսուրսներից։ Բնական ռեսուրսների շարքում առանձնահատուկ տեղ ունեն կենսաբանական ռեսուրսները։ Դրանք բույսերը, կենդանիները, սնկերն են, որոնք միասին կազմում են երկրագնդի կենսազանգվածը։ Ընդ որում միայն բույսերին բաժին է ընկնում երկրագնդի կենսազանգվածի 98%-ը։ Նախկինում որսորդության և հավաքության ժամանակաշրջանում մարդն իր գոյությունը պահպանում էր բացառապես դրանց շնորհիվ։ Այժմ մարդը գյուղատնտեսական բույսեր մշակ
հասարակելու եւ կենթաններ պահելու միջոցով ինքն է ստեղծում պահանջվող պարունամթերքները, բայց դա չի նշանակում, թե բնական կենսաբանական ռեսուրսները կորցրել են իրենց նշանակությունը։ Մարդն այսօր էլ դրանց կարիքն ունի եւ մեծապես օգտվում է ինչպես վայրի բուսականությունից, այնպես էլ կենդանական աշխարհի։ Վայրի բույսերն ու կենդանիները մարդն օգտագործում է իր կենցաղում, տնտեսության մեջ, չափազանց բազմատեսակ են։ Ցամաքում կենսաբանական ռեսուրսների կարևոր տեսակ է աշխարհի անտառային ռեսուրսները։ Անտառները զբաղեցնում են երկրագնդի ցամաքի ընդամենը 26%-ը։ Սա միջնացված ցուցանիշ է։ Իրականում անտառը եւս ջրային ռեսուրսների նման երկրագնդում բաժին երկրագնդում բաշխված է խիստ անհավասարաչափ։ Համաշխարհային անտառային ռեսուրսները հիմնականում տարածվում են հասարակային խոնավ, արևադարձային եւ մերձարևադարձային կլիմայի ձևավորման շրջաններում, ինչպես նաեւ հյուսիսային կիսագնդի բարեխառն գոտում։ Վերջին 200 տարվա ընթացքում փայտանյութի չափազանց մեծ ծավալով, մեծ ծավալներով մթերման, ինչպես նաև անտառների տարածքի հողերը գյուղատնտեսական նպատակներով օգտագործելու հետևանքով երկրագնդի անտառների ընդհանուր տարածքը կրճատվել է առնվազն կրկնակի անգամ։ Հատկապես արագ կրճատվում են հասարակային անտառները, դրանց գլխավոր պատճառը զանգվածային անտառահատումներն են։ Անտառների զանգվածային ոչնչացումը փայտանյութի ռեսուրսների անբավարարությունից բացի կարող է հանգեցնել նաև էկոլոգիական աղետի ամբողջ աշխարհում, այսինքն երկրագնդի բնական պայմանները փոխվեն այն աշճան, որ մարդկանց առողջության համար կդառնան վտանգավոր։ Համաշխարհային օվկիանոսի ռեսուրսները։ Համաշխարհային օվկիանոսը մարդու համար ոչ միայն կենսաբանական, այլև հանքային ռեսուրսների կարևոր շտեմարան է։ Այժմ արդեն մարդության կողմից օգտագործվող կենդանական պարենի գրեթե 20%-ը ստացվում է օվկիանոսից։ Էներգիայի անսպառ աղբյուր են օվկիանոսային մակընթացությունը, տեղադրությունը, ալեկոծումը, ծովային հոսանքները, սակայն դրանց օգտագործման ուղղությամբ միայն առաջին քայլերն են արվում։ Ռեկրեացիոն ռեսուրսները հատուկ խմբի մեջ են միավորում մարդկանց հանգստի կազմակերպման, ուժերի վերականգնման համար օգտագործվող բնության տարերն ու երևույթները։ Դրանք ընդունված է անվանել հանգստի ռեսուրսներ։ Հանգստի ռեսուրսներն են մարդկանց վրա բարերար ազդեցություն ունեցող տեղանքի ռելիեֆը, կլիման, բուսականությունը, ջրային ավազանները, ծովափները, հանքային աղբյուրները, լեռնային լանդշաֆտները։